Հայաստանի նկարիչների միությունում բացվել է «Որ չգա ոգուսով» խորագրով բարեգործական ցուցահանդես վաճառք։ Նպատակն է հասանելի եւ մարդակենտրոն միջավայր ստեղծել զարգացման առանձնահատկություններ ունեցող երեխաների համար։ Աշխատանքների հեղինակները 4 տասնյակից ավելի արվեստագետներ են, որոնց մեկ գաղափարի շուրջ են համախմբել Rotary Yerevan Generation ակումբն ու անտիկյան ցուցասրահը։ Մտածեցինք, որ պետք է ստեղծենք նման հրապարակ, որ նրանք էլ օգտվեն բոլորի պես բոլոր խաղային հնարավորություններից, ինչը որ բոլոր մանուկներին կյանքը ուրախացնում է։ Երբ որ գեղեցիկը տեսնելու հնարավորությունը պակասում է, տեսնելու եւ գնահատելու, նաեւ զգալու, հենց այդ ժամանակ սկսվում է ոգուսով։ Ժամանակակից արվեստը շատ հաճախ հարցեր է առաջադրում։ Այստեղ խոսքը այսօրվա մարդու մասին է։ Մենք փորձում ենք արձանագրել ժողովրդի, մարդու, հայ մարդու կան ու չկան։ Եվ հետաքրքիր ձևով մեր առաքելությունները միահյուսվեցին։ Պիտի մեր բարությամբ փորձենք ավելի լավ մանկություն առաջարկել, օգնել, որ այդ երեխաները ժպտան մի քիչ ավելի շատ, քան հնարավոր է։ Ցուցասրահում առանձնանում է սիրային նամակների հիման վրա ստեղծված կտավը, որի հեղինակ Սամվել Սաղաթելյանն ընդգծում է. միայն սիրո միջոցով է հնարավոր հաղթահարել ոգուսովը։ Սերն է հաղթահարում ժամանակի ու տարածության սահմանափակումները։ Մարդ կարող է շատ սահմանափակ իրավիճակում լինի, բայց ինքը շատ ավելի ազատ լինի, քան թե մարդը, որ գտնվում է ազատության մեջ։ Նկարչուհի Արևիկ Գրիգորյանը ցուցադրում է մի քանի աշխատանք եւ վերջին շրջանի եւ տասնամյա վաղեմության։ Իր համար այս ցուցահանդեսը ոչ միայն մարդասիրական քայլ է, այլև մասնագիտական աճի ցուցանիշ։ Ավելի հին գործերը գուցե ավելի նուրբ շրջան են իմ համար, ավելի անմիջական։ Զգացել եմ, որ տարիների ընթացքում մի քիչ սովորել եմ գուցե դիմակ կրել։ Լավ իմաստով եմ ասում, որովհետև չափազանց անկեղծ լինելն էլ գուցե անվտանգ գործ չի։ Մեր ուղերձը այս ցուցահանդեսով այն է, որ արվեստ ձեռք բերելով դու կարող ես նաև օգնել։ Այդ դեպքում բոլորին է լավ։ Դու ունեն մեզ արվեստը, իսկ մարդիկ, ով դրա կարիք ունեն այն, ինչ իրենց պետք է։ Բարի արտ կոչվող այս նախաձեռնությանն այցելուները կարող են միանալ եւ իրենց ներդրումը բերել մինչեւ մարտի 9-ը։ Յուրա Վահանյան, Հովանես Քյուրքչյան, Լուրեր։